Մարդիկ ինչ են ասում, ով եմ ես, քարոզ խոսված պայծառակերպության տոնին։ Առնունդ յուր Հիսուս Պետրոս Հակոբոս եւ զեղպայր Նորա Սովանես Հանես նոսա ի լեռն մի առանձին եւ այլակերպեցավ առաջի նոցա։ Հիսուսը իր հետ վերցրեց Պետրոսին, Հակոբոսին եւ նրա եղբոր Հովանեսին, բարձրացավ լեռան վրա եւ պայծառակերպվեց։ Հանուն հոր եւ որդվո եւ օգուն սրբու ամեն։ Սիրելի հայրենիներ, այսօր հայաստանյան ծառայելական Սուրբ Եկեղեցին մեջուկով նշում է Հիսուս Քրիստոսի պայծառակերպության կամ այլակերպության տոնը, որ նաև վարդավառ է կոչվում։ Մենք հավաքվել ենք այս պատմական եկեղեցու խնկաբույր կամարների ներքո միասնաբար աղոթելու եւ ոգեկոչելու տիրոջ այլակերպության տոնը։ Վարդավառի տոնը հեթանոսական շրջանից եկող եւ ոգեոր զգացումներով պահորված տոնախմբություն է։ Հեթանոսական շրջանում տոնի օրը միմյանց վրա ջուր էին ցանում եւ միմյանց ու աստղիկ չաստվածուհուն վարդեր նվիրում։ Բայց Սուրբ Գրիգոր Լուսավորչին այդ տոնը միացրեց։ Բայց Սուրբ Գրիգոր Լուսավորչին այդ տոնը միացրեց մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի պայծառակերպության հիշատակի հետ։ Վարդավառ այ եկեղեցու 5 տաղավար տոներից է, որն է այդ տոնակատարության խորհուրդը։ Մենք այսօր պատարեկի ընթացքում Մատթեոսի ավետարանից կարդացինք այն մասը, երբ Հիսուս իր հետ առնելով Պետրոսին, Հակոբոսին եւ Հովանեսին Թաբոր լեռան վրա բարձրացավ եւ այլակերպվեց։ Թաբոր լեռը գտնվում էր Նազարեթ քաղաքի մոտակայքում։ Հիսուս աշակերտների հետ բարձրացավ Թաբոր լեռը։ Եկար ճանապարից հոգնած աշակերտները խորը քննեցին։ Հիսուս առանձնացավ նրանցից եւ սկսեց աղոթել։ Հանկարծ նա դեմքը եւ զգեստները սկսեցին պայծառանալ, փայլել։ Ինչպես ավետարանն է ասում, նրա դեմքը փայլեց, ինչպես արեգակ, եւ զգեստները դարձան սպիտակ, ինչպես լույսը։ Աշակերտները այդ լույսից հանկարծ արթնացան ու ականատես եղան գեղեցիկ տեսարանի, ինչպիսին երբեք չէին տեսել։ Նրանք նայում էին իրենց տիրոջը եւ տեսնում, թե նրա դեմքը եւ զգեստները ինչպես էին արևի լույսից առավել պայծառությամբ փայլում։ Տիրոջ դեմքը փայլեց ինչպես արեգակ եւ նրա զգեստները դարձան սպիտակ, ինչպես ձյուն։ Աշակերտներին երևացին Մովսես եւ Եղիա մարգարեները, որոնք խոսում էին Քրիստոսի հետ։ Պետրոս առաքյալը այս կանչելի եւ հրաշալի պահը տեսնելով Հիսուսին ասաց. «Տեր, լավ է, որ մենք այստեղ ենք, եթե կամենաս 3 տաղավարներ պատրաստենք քեզ Մովսեսի եւ Եղիայի համար»։ Եվ միշտ Պետրոսը խոսում էր, մի լուսավորամբ եկավ եւ ծածկեց նրանց։ Եվ պայծառակերպելուց հետո Քրիստոս իջավ Թաբոր լեռից, դիմեց իր առաքյալներին եւ հարցրեց. «Ինչ են ասում իմ մասին, ով եմ ես»։ Թեև Հիսուս միշտ իր առաքյալների հետ էր, նրանց ներկայությամբ քարոզում, բժշկումներ ու հրաշներ էր գործում եւ բազմիցս շեշտում ասում էր, որ ինքը Աստծո որդին է, բայց հետաքրքիր էր, թե մարդիկ եւ առաքյալները ինչ են մտածում իր մասին։ Մեկն ասում էր, թե Եղիան է, մյուսը թե Մովսեսն է, բայց առաքյալներից միայն Պետրոսը համարձակություն ունեցավ ասելու. «Դու ես Քրիստոսը, կենդանի Աստծո որդին»։ Քրիստոս դարձավ Պետրոսին եւ ասաց. «Պետրոս, դու ես այն ժայռը, որի վրա պիտի կառուցեմ իմ եկեղեցին»։ Այնուհետև ասաց, որ ինքը մատնվելու, չարչարվելու եւ խաչվելու է, եւ այս բոլորը պիտի լինեն, որ կատարվի հոր կամքը։ Այս պայծառակելները մտածմունքի մեջ ընկան, եթե Քրիստոս պիտի մատնվի, չարչարվի, խաչվի, թաղվի, իրենք ինչի համար պետք է հետևեն մահկանացուին եւ ժամանակավորին, չէ՞ որ իրենց փնտրածը հավերժականն ու հավիտենականն էր։ Հիսուս առաքյալների հոգու խորքը թափանցելով ասաց. «Նա, ով կցանկանա իմ հետևից գալ, թող թողնի այն ամեն ինչ այս աշխարհի մեջ, վերցնի իր խաչը եւ իմ հետևից գա, որովհետեւ ինչ արժե, եթե մարդը ամբողջ աշխարհը շահի, բայց իր հոգին կորցնի»։ Այս խոսքերը առաքյալներին ուղված, որովհետև առաքյալները աշխարհային աշխարհին թողած գնում էին Քրիստոսի հետևից։
հավիտենականությունը ժառանգելու համար։ Առաքյալներ նախասահմանված տիրոջ համար կատարելու որոշ առաքելություն։ Նրանցից շատերը անուսը ձկնորսներ ու պարզ մարդիկ էին, սակայն պիտի առնեին տիրոջ լույսից և տանեին լուսավորելու աշխարհի 4 կողմերը, և այդ լույսը ոչ միայն այն ժամանակի համար էր, այլև բոլոր ժամանակների համար։ Քրիստոս իր պատգամով, իր խոսքով շրջեց երկրի վրա, խոսեց մարդկանց հետ և լսեց նրանց, ովքեր ուզեցին, նորոգեց ու վերակառուցեց նրանց սրտերը, ովքեր ցանկացան ու փափագեցին։ Այսօր էլ Քրիստոս իր պատգամով, ավետարանի լույսով, ավետարանի միջոցով, նաև իր ամենակարողությամբ շրջում է երկրի վրա, խոսում է մեզ հետ, լսում է մեզ, իհարկե, եթե մենք այդ ուզում ենք։ Նորոգում ու վերակառուցում է մեր սրտերն ու հոգիները, եթե մենք ցանկանում ու փափագում ենք։ Սիրելի հավատավոր ժողովուրդ, երբ բացում ենք Մատթեոսի ավետարանի պայծառակերպության տոնին վերաբերող մասը և կարդում ենք Քրիստոսի խոսքը, երբ նա հարցնում է առաքյալներին, թե մարդիկ ինչ են ասում իր մասին, մտածենք, որ այդ նույն հարցը նաև մեզ է ուղված։ Մենք հարց տանք մեզ և դիմացինին, թե ով է Քրիստոս, ով է Քրիստոս մեզ համար։ Եթե Աստված չէ, իզուր է մեր հավատքը, իզուր է քրիստոնեությունը, իզուր են մեր վանքերն ու եկեղեցիները, իզուր են մեր մատուռներն ու խաչքարերը։ Իսկ եթե Աստված է արարիչն է երկնքի ու երկրի ամեն տեսակ բարությունների, նաև մեզ արարողն ու կյանք պարգևողն է, ինչ ենք անում մենք, արդյոք նրա մեզ տված կյանքի մաս և բաժին հանում ենք նրան, որական գոնը մի քանի րոպե աղոթում ենք մեր արարչի առաջ, նրա պատվիրանները արդյոք կատարում ենք, նրա ուղենշած ճանապարհով քայլում ենք։ Ուզենայի, որ վարդավառի այս տոնին յուրաքանչյուրս մեր խղճի, մեր ավատքի հայելու դիմաց անկեղծ լինենք, մենք մեզ հետ և հարց տանք, թե մենք ինչպես ենք ճանաչում տիրոջը, որքանով ենք արժևորում նրա զոհաբերությունը մեզ համար, չէ՞ որ երբ Աստված արեց երկինքը լուսատուներով և երկիրը բուսական ու կենդանական աշխարհով, նրանց վրա իշխան կարգեց մարդուն, մարդը դարձավ Աստծո առաջագործության պսակը, Տերը նախասահմանեց, որ մարդը հավետ բնակվի դրախտի մեջ, աճի բազմանա և վայելի դրախտը, բայց նաև պատվիրեց պատվիրանազանց չլինել, ազատ կամքը սխալ չօգտագործել։ Մարդը պատվիրանազանց եղավ, չլսեց Աստծուն, մեղքի ու խավարի մեջ ընկղմվեց, բայց Աստծո սերը այնքան ասահման էր, որ իր միածին որդուն ուղարկեց, որ նա չարչարվի, խաչվի, թաղվի և հարություն առնի մարդու փրկության համար։ Աստված իր միածին որդուն զոհաբերեց մարդկության փրկության համար։ Այժմ մենք արդյոք գնահատում ենք այդ զոհաբերությունը։ Եվ եթե գնահատում ենք, հարց եմ տալիս, ովքեր ենք մենք, ով էր նա, ով իր կյանքը տվեց մեր փրկության համար։ Նա, ով իր կյանքը տվեց մեր փրկության համար, միանշանակ որդի ասեր, զավակասեր հայր է։ Իսկ մերով լինելը միանշանակ չէ, քանի որ չգիտենք, թե ով ինչպես է սիրում Աստծուն։ Եվ չգիտենք նաև մենք տիրոջ համար իրոք հայրասեր որդիներ, հայրասեր զավակներ ենք, թե ոչ։ Կարծում եմ չկա ավելի մեծ սեր զողողություն նվիրում, քան այն, երբ որևէ մեկն իր կյանքը տալիս է ուրիշների փրկության համար։ Այդպիսին է Քրիստոսի արարքը։ Սիրելի եղբայրներ և քույրեր, այսօր Աստված հայտնության տոնն է նաև, որովհետև Աստծո որդին Թաբոր լեռան վրա, որպես Աստված իրեն հայտնեց առաքյալներին, պայծառակերպության տոնը շատ բան փոխեց առաքյալների մեջ, շատ բան պիտի փոխի նաև մեր մեջ։ Առաքյալները Քրիստոսի հետ Թաբոր լեռ ելան իբրև վախվորածներ և երկչոտներ, բայց այնտեղից ցածիչան հավատքով հզորացած։
Արաքյալները Քրիստոսի հետ աբոլեր ելան նրան ճանաչելով որպես մարդու որդի, բայց այնտեղ ճանաչեցին եւ համոզվեցին, որ նա Աստծո որդին է։ Արաքյալները Քրիստոսի հետ աբոլեր ելան նրան ճանաչելով որպես կույսից ծնված, բայց այնտեղ իմացան, որ նա այս աշխարհ գալուց առաջ հորից էր ծնված։ Արաքյալները Թաբորլեր ելան Քրիստոսի հետ, ում հրեաները մահով էին սպառնում եւ իմացան, որ նա է մահվան եւ կյանքի Տերը։ Արաքյալները Թաբորլեր ելան Քրիստոսի հետ, որին աղաչում էին, որ ինքն իրեն մահվան չմատնի, բայց իմացան, որ առանց նրա մահվան ու հարության կյանք ու քրիստոնեություն չկա։ Սիրելի հավատավոր ժողովուրդ, քրիստոնեությունը մեր ժողովրդի հպարտությունն ու հարստությունն է։ Մեր ժողովուրդը ֆիզիկական կյանքից վեր է դասել հոգևոր կյանքը և հավատացել է, որ հոգին անմահ է։ Երբ Հիսուս հարցրել է մեր ժողովրդին, թե դուք ինչ եք մտածում, ով եմ ես, պատերազմ, սով, նահատակություն, մարտիրոսություն, տեսած հայ ժողովուրդը պատասխանել է, դու ես Քրիստոսը, կենդանի Աստծո որդին։ Դրա վկաները մայից հարություն առած հայ ժողովուրդն է, մեր ձեռագրերը, մեր շարականները, մեր վանքերն ու եկեղեցիները, մատուրներն ու խաչքարերը։ Հիսուս Քրիստոս գերբնական մարդ էր եւ Աստված։ Եթե աշխարհի աչքերով նայենք, Քրիստոսը մսուրի մեջ հասարակ կնոջից ծնված, հասարակ կյանքով ապրող արհեստավոր մարդ էր։ Նա համացաններ չէր ավարտել, գրքեր չէր սերտել, բայց նրա գիտությունն աստվածային էր, եւ աստվածային այդ ճշմարտությունները նա լիուլի կարոզում էր իր հետևորդներին։ Քրիստոս մարդ էր, ով ուներ բանակներ, չուներ զինվորներ, չուներ նյութական հնարավորություններ, նաև իր թիկունքում կանգնած պետություն չուներ, բայց հակառակ իր անցած փշոտ ու տատասկոտ ճանապարհի, իր չարչարանքների, խաչելության եւ թաղման հարության, հարություն առավ եւ աշխարհի ամենանվիրյալ ու ամենանվիրական մարդը դարձավ։ Նրա գաղափարախոսությունը տարածվեց ամբողջ աշխարհում։ Մտածենք, ովքեր էին նրա հետ, և որդիները հասարակ ձկնորսներ, և եթե չլինեին Աստծո ուժն ու զորությունը, Քրիստոսի գաղափարներն այդպես էլ կմեռնեին Պաղեստինում։ Միլիարդից ավելի մարդիկ հետևեցին և հետևում են նրան։ Ինչպես կարող է երկրային կյանքում այս ծախողված, ծառ ու ծանակի ենթարկված, խաչված մարդը այսպիսի մեծ հաջողության հասնել։ Քրիստոս սովորական մարդ չէր, այլ նրա անձի մեջ կար ու քարոզ գործում էր Աստված։ Քրիստոս Աստված էր, հետևաբար արժանի, որ մենք նրա հետևից գնանք և մեր հույսը կապենք նրա հետ, որովհետև փառավորյալ և սքանչելի են նրա գործերը, և միայն նրա գործերին հետևելը մեզ և մեր նմաններին կարող է առաջնորդել դեպի փրկություն։ Հիսուս Քրիստոս Աստված է Աստծուց, լույս է լույսից և ճշմարիտ Աստված է ճշմարիտ Աստծուց։ Ուրեմն, պետք է մեր հույսը դնենք այդ փառավորյալ տիրոջ վրա և մեր կյանքի բոլոր օրերում հետևենք նրան, թե խոսքով և թե գործով։ Հիսուս մեր հոգին է լուսավորող լույսն է, ինչպես ինքն է վկայում Հովհանեսի ավետարանում, «Ես եմ աշխարհի լույսը», Հովհանես 8:12։ Իսկ այդ լույսը աղբյուրն է կյանքի։ Սրանից մոտարապես 2000 տարի առաջ Հիսուս պայծառակերպվեց։ Դրանից ինչ օգուտ մեզ, դա ինչ դաս է մեզ համար, այդ եղելությունը ինչ բարի լուր է մեր օրերում։ Ինչու ենք այսօր նշում այդ տոնը, նշում ենք և արժևորում, քանի որ տիրոջ պայծառակերպությամբ մենք էլ պետք է պայծառակերպենք, փոխվենք, մաքրվենք ու մաքրությամբ Քրիստոսին նմանվենք։ Պայծառակերպության ժամանակ այն ձայնը, որ երկնքից եկավ ու հաստատեց, «Սա է իմ սիրելի որդին, եթե մաքրված լինենք հոգով և մարմնով, եթե միշտ աղոթքի մեջ լինենք, մեզ էլ պիտի ասի, դուք եք իմ սիրելի որդիները, հավանեցի ձեր ապրած կյանքը և ձեր կատարած գործերը»։ Սիրելի հավատավոր ժողովուրդ, այսօր մենք շատ նշանավոր, նաև շատ հասարակ մարդկանց ենք ճանաչում,
բայց եթե մեր Տեր Հիսուս Քրիստոսին չենք ճանաչում, դա մեր կյանքի ամենամեծ սխալն է։ Եթե մենք շատ գրքեր ենք կարդացել, բայց չենք կարդացել գրքերի գիրքը Աստվածաշունչը, շատ պիտի զղջանք, որովհետև այդ գիրքը ոչ միայն մարդկության պատմությունը փոխեց, այլ մեր կյանքը պիտի փոխի։ Եթե մի անգամ ճանաչեցինք Քրիստոսին, եթե Քրիստոս մի անգամ մտավ մեր սրտի մեջ և բնակվեց այնտեղ, նա կփոխի մեր կյանքի ընթացքը և այլևս չենք կարող ապրել առանց նրա։ Մեր գնալու հիմնական տեղը կլինի Աստծո տունը, մեր լսածները կլինեն հոգևոր խոսքերը, իսկ սնունդը Աստվածաշունչն ու աղոթքը։ Բայց առակերպության խորհուրդն է, որ պիտի փոխի լուսավոր դարձնի մեզ, պիտի Աստծո սիրո ժպիտը դնի մեր երեսին։ Այսօր մենք որքան կարիք ունենք ժպտերես մարդու, այսօր ժպիտ չկա մեր ժողովրդի դեմքին, ավելի տխուր դեմքերի ենք հանդիպում, քան ուրախ ու ժպտացող։ Սրա պատճառները տարբեր կարող են լինել, բայց հավատացեք, որ դրա հիմնական պատճառը նյութականը չէ, որովհետև մեզ պայծառակերպող, մեր երեսը փոխող, մեր երեսին ժպիտ դնող Քրիստոսին կորցրել ենք։ Մենք մեր ժպիտն ու ներքին ուրախությունը կվերագտնենք, եթե փոխվենք ու հաշտվենք Քրիստոսի հետ։ Եթե հաշտվենք, Քրիստոս կփոխի մեզ անհատապես և ազգովի։ Մեր ազգի հավերժության համար անհրաժեշտ է, որ մենք պարբերաբար հետադարձ հայացքցենք անցյալին, որպեսզի կարողանանք կերտել մեր այսօրն ու ապագան, մեր հոգևոր արժեքները սակարկության ենթակա չեն, մեր նահատակները չսակարկեցին և իրենց հավատքի վրա հաստատ և ամոր մնացին, զոհեցին ամեն ինչ և բարձի ամեն ինչ բացի հոգևորից, թշնամին կարողացավ մեզանից խլել շատ բան, հափշտակել նյութականը, բայց ոչ երբեք հոգևորը, և չպիտի կարողանա, քանի որ հավատքը մեր հացն է անապազորյա, իսկ քրիստոնեությունը մեր մաշկի գույնը, ինչպես Եղիշեն է ասում։ Այս մտածումներով և խոհերով, սիրելի հավատացյալ հայրենիներ, եկեք աղոթենք առ բարձրելն Աստված, հայցենք ամենակարող Տիրոջից, որ նա մեր աղոթների շնորհիվ ավետ մաքուր պահի մեր սրտերը, որպեսզի Թաբոր լեռից իջած առավորյալ Քրիստոս ավետ բնակվի մեր սրտերում ու հոգիներում։ Ամեն։